Սրբազան, չարին բարության պատասխանելու դեպքում արդյոք չի զորանա չարը։ Չարը չի զորանար, բայց պետք է մենք խոհեմության կործենք այդ բարիքը։ Դեր Հիսուսի խոսքերը մենք շատ լավ պետք է մեկնաբանենք, ի վնաս մեզի պետք չէ լա։ Դեր Հիսուս գսե, որ միամիտ մաքուր եղեք աղավնուներու պես, բայց խորակետ, խորամանք աղվեսների պես։ Ուրեմն, բարին պետք չէ դգարել լա, բարին պետք է զորավորել լա, բարին պետք է բարդատրե իրեն։ Դեր գսե, որ եթե մեկ երեսը զարնողին, մյուսը թարցուր։ Մյուսին զարնողին, մյուսը թարցուր։ Մյուսին զարնողին, մյուսն թարցուն գսե, չէ, չսեր։ Այդպես հումորով պատմություն մը գա, ուրեմն կարեթեի շամպիոն մը, այդպես քրիստոնյա գտարնա և իր հավատնալ ցույց կտա ամենում, որ հավատացյալ է, իր կյանքը փոխված է, գրվածան էր առաջ, հիմա խաղաղ է, ուրեմն իր մեջ ամեն են շատ ծեծ ու դողը հին ժամանակին գուկա գսե, որ թուն իրավ ես քրիստոնյա եղար, այո գսե քրիստոնյա եղա, հիմա ես քեզի եթե մեկ հատ զարնեմ, մյուս երեսդ կթարնաս, այո գսե, և մեկ հատ ավոր ապտակ կտա ասոր, գսե որ հոսալ զար գսե, հոսալ գզարնե, երրորդ զարնելու ադեն կպրնե ցերկը, ավոր գծեց է այս մարդը, ինքը, որովհետև գսե Հիսուսը սա, որ այդ բանը մեկ անգամ ունեմ ես, այսինքն հիմարության եզրին հարգավ թե պիտի չհասնի փարությունը, ցեր փարությունը ոչ մեկ պետ չէ օգտագործը, դեր Հիսուս ինքը իրեն ապտագողին սա, որ ինչու համար ինձ կզարնես, հը՞, հետևաբար մեր բարին խելացի պիտելա, մեր բարին զորավոր պիտելա, և թիմացինը լավ պիտի հասկնա, որ մենք բարի կգնենք, ոչ թե քորք ըլլալու համար, մեր վրայեն ծեր ուզած ադենը անցնելու համար, խաղաղության սիրույն է, որ մեր բարի կգնենք։ Աստուծո օրենքին մեջ, քրիստոնեության մեջ հալ ինքնապաշտպանության ինչ կա, սկսպունքը կա, և պետք է մենք այդ սկսպունքը օգտագործենք, անիգայալ բարիք է։